կեքֆիքսենք այդ ռեսպոնդենտների, հա, ուրեմն այդ հարցաթերթիկների մեջ ինչ է եղել գրված, որը այդտեղ չկա հարաբերակված։ Հիմա նայեք, ասում է քաղաքացիների 85%-ը գոհ է ուրեմն Փաշինյանի գործունեության, Փաշինյանի կառավարության գործունեությունից։ Հիմա նայեք, ինչ կարող է այդտեղ գրված լինել։ Կարող գրել են, օրինակ, կողմ եք դուք կոռուպցիայի դեմ պայքարի։ Պարզի որ 85%-ներ, 95%-ներ կողմ ալինելու։ Այսինքն սա մանիպուլյացիա է։ Կոնկրետ ի՞նչ հարց է եղել տրված այդ հարցաթերթիկի մեջ, չէ՞ որ սոցիոլոգիան դա գիտություն է, դա հատուկ բաներ են կազմվում, չափանիշներ եւ այլն։ Հիմա այդ հարցը ո՞րն է եղել։ Եղել է հարցը, դուք վստահում եք Նիկոլ Փաշինյանին։ Ոչ, գրածա գործունեությանը, ո՞ր գործունեությանը, հարգելի գելապ, ո՞ր գործունեությանը, խոսքը գնում է կոռուպցիայի դեմ պայքարի, ասֆալտ փռելուն կողմը, այո, ասֆալտ փռելուն, փռելուն բոլորն են կողմը, կարող է լայվ մտնելու հաճախականության վերաբերյալ է ելել, կամ Facebook-ի որպես լավագույն օգտատեր, որպես աշխարհի երկրի ղեկավարներից լավագույն օգտատեր, կողմ եք իր գործունեությանը, այո, կողմ եք, ես էլ եմ կողմ, ինքը շատ ակտիվ Facebook-ի մասնակից է եւ ջատագովա Facebook սոցիալական ցանցում մեր վարչապետը շատ առաջնային տեղերում է գտնվում։ Կողմ եմ, բայց դա չի նշանակում որ 85%-ը վաղ գնա եւ ձայն կտա Նիկոլ Փաշինյանին։ 5%-ը չի տա այսօր։